սա Փաշինյանի հեղափոխությանը կյանք տալու ելույթ էր։ Դա կազմակերպված դիվերսիա էր ահաբեկում պետության, նոր իշխանության և ժողովրդի ինքնիշխան կամքի դեմ։ Տեղի ունեցածը պայթուն է, ցնցում։ Առաջին լրատվականի հետ զրույցում անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ առնչվող աղմկո տեսանյութի պատմությանը ասաց քաղաքագետ Լևոն Շիրինյանը. «Հեղափոխությունը պետք է իջնի երկրի ներսը և միջին օղակներ», ընդգծեց քաղաքագետը։ Լևոն Շիրինյանի խոսքով հասարակությունը սպասում էր, որ հանրային հեռուստաընկերությունը պետք է քուրա լիներ հեղափոխության համար, պետք է բոց լիներ, ինտելեկտի շարժիչ ուժը և մոբիլիզացնողը, մինչդեռ այդպիսի միջադեպ է եղել։ Օրենքը պետք է աշխատի, դա իշխանության ոչ թուլություն է, ոչ ուժեղությունը։ Հեղափոխության հենարանը ժողովուրդն է, այս իշխանությունը ժողովրդավարության հաստատման իդեալ է հռչակել», նշեց քաղաքագետը։ Նա նաև նկատեց, որ ամբողջ աշխարհում հայություն ունի տագնապներ, որովհետև իրավական պետություն ունի իրավական պահանջներ։ Օրենքը անխափան պետք է աշխատի, բայց կան մարդիկ, որոնք կերել են, թալանել են, գողացել են, սպանել են և այլն, և այդ ամենին իրավական գործընթացներ չեն հետևում, անհասկանալի իրավիճակի առաջանում և անպատիժ մնալով նրանք լկտի անում են։ «Ես վարչապետի վերջին ելույթը դիտում եմ որպես հեղափոխությանը կյանք տալու ելույթ», ընդգծեց քաղաքագետը։ Նյութի աղբյուր, առաջին AM։Մինչև տարեվերջ կտեսնենք, որ մեր ողնաշարը ուղղվել է արդեն։ Լրագիր AM-ի զրուցակիցն է ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Վարազդատ Կարապետյանը։ Պարոն Կարապետյան, արդեն հայտնի է, որ այս տարի տնտեսության համար դժվար տարի է լինելու։ Ընդամենը մոտ 1% չափ աճ է կանխատեսվում։ Ինչ ռեսուրսի հաշվին է հնարավոր վերականգնել տնտեսական աճը։ «Ես չեմ կիսում այդ պնդումը, որ վատ է լինելու. դրանք կանխատեսումներ են ընդամենը. Ընդ որում, եթե համեմատում ենք մեր և հարևան երկրների վերաբերյալ այդ կանխատեսումները, թե միջազգային հեղինակավոր կառույցները ինչպիսի կանխատեսումներ են անում, ըստ այդմ Հայաստանի տնտեսության վիճակը անհամեմատ ավելի լավ է. Ես տեսնում եմ մարդկանց, ոչ թե թվերը, և տեսնում եմ, որ մարդիկ ներդրողները, ովքեր երկրում ներդրում էին անում, հիմա չեն դադարել դանել. Դեռ ավելին, ես տեսնում եմ, որ մարդիկ ավելի մեծ ոգևորությամբ աշխատում են. Այո, մենք պրոբլեմներ կունենանք որոշ ճյուղերում. Օրինակ, տուրիզմի ոլորտում ակնհայտ է, որ առաջիկա 3-4 ամիսներին խնդիրներ կունենանք, բայց հետո դա նույնպես կվերականգնվի, որովհետև տուրիզմը այն ճյուղը չէ, որ համաշխարհային առումով գնա կոլապսի ու չվերականգնվի. ավիափոխադրումները կվերականգնվեն և այլն. Այսինքն, այդ ուժած ճյուղերը աստիճանաբար կվերականգնվեն. Ենթադրում եմ մոտ 6 ամիսների ընթացքում. Իսկ մնացած առումներով գյուղատնտեսություն, վերամշակվող արդյունաբերություն, տնտեսության մնացած ճյուղերի մոտ խնդիրները անհամեմատ ավելի շուտ կլուծվեն»։ Այսինքն, դու կարծում ես, որ մինչև տարեվերջ կլուծվեն տնտեսությունում առաջացած խնդիրները։ Մինչև տարեվերջ, այո, կտեսնենք, որ մենք ուղղված ենք արդեն, մեր ողնաշարն ուղղվել է, և դրանից հետո մենք ունենանք ավելի բարձր տնտեսական աճ, որովհետև ճգնաժամերին սովորաբար հաջորդում են ավելի արագ վերելքներ։ Ինչ նոր հնարավորություն կարող է ստեղծել այս ճգնաժամը մեզ համար, այդ մասին կառավարությունում արդեն խոսում են։ Հայաստանը փոքր երկիր լինելով հանդերձ նաև ճկուն երկիր է, նաև ճկուն է մեր ձեռնարկությունները։ Մենք ունենք գիգանտներ Հայաստանում, և այս ճկունությունը պետք է հնարավորություն տա աշխարհում բացված բոլոր հնարավոր նշանները շատ արագ լցնել հայկականով։ Ես կարծում եմ, գյուղատնտեսության, մշակող արդյունաբերության զարգացումը հենց դրա հնարավորություններից մեկն է։ Այսինքն, մենք տեսնելով աճող մաքուր սննդի, մաքուր սերմի պահանջարկն աշխարհում, պետք է դիրքավորենք մեր երկիրը որպես մաքուր սերմերի երկիր, մաքուր ջրի երկիր, թեկուզ մաքուր տուրիզմի երկիր, և սրանք այն հնարավորություններն են, որոնք մենք պետք է օգտագործենք։ Դուք Պարենի անվտանգության վերաբերյալ հատուկ միջոցառումներ իրականացնելու հայեցակարգ եք առաջ քաշել։ Ինչով է կարևորում դրա անհրաժեշտությունը, արդյոք նման ֆորս-մաժորային իրավիճակներում երկրում Պարենի պակասի խնդիր է ծագում։ Այս պահին մենք Պարենի խնդիր չունենք, բայց այո, եթե այս երևույթը երկար տևի և ընդհանրապես այդ երևույթները հաճախակի դառնան, մենք կարող ենք նաև բախվել այդ խնդրին։ Դրա համար անկախ նրանից, ինչ ծախս կգրի պետական բյուջեն, մենք պետք է հասնենք Պարենային անվտանգության որոշակի աստիճանի, օրինակ 70%-ի։ Ցորենի և մեզ համար կենսական նշանակության այլ մթերքների գծով մենք պետք է ունենանք անհրաժեշտ պաշար։ Մեր ջրամբարները պետք է ձկներով լի լինեն, գոմերը անասուններով,
Եվ ամենակարևորը, մենք պետք է կառուցենք ամբարներ եւ այդ ամբարները ծորենով լցնենք։ Եվ այս կոնցեպտն է, որ մենք հիմա կառավարության հետ համատեղ մշակում ենք։ Առաջիկա 2-3 շաբաթներից հետո մենք կհայտարարենք այդ միջոցառման մասին։ Դա արդեն ոչ թե կարճաժամկետ սոցիալական ծրագիր կլինի, այլ ավելի երկարաժամկետ ընդհանուր տնտեսական առաջնորդության մասին է խոսքը։ Խթանելու եք, որ գյուղացին իր հողը մշակի, ծորեն ցանի։ Այո, բայց ոչ միայն ծորեն, այլ մշակաբույսեր նույնպես։ Տվյալ տարածաշրջանի մրցակցային առավելություններից բնակլիմայական պայմաններից ելնելով, կառավարությունը կխրախուսի այս կամ այն մարզում որոշակի մշակաբույսերի աճեցումը կամ կենդանիներ պահելը։ Վարչապետը նաև ասել էր, որ կապիտալ ծախսերի խթանման փորձելու են տեղում աշխատանքով ապահովել արտագնա աշխատանքի մեկնողներին։ Կարող ենք ասել, որ իրականացվելիք ծրագրերը միտված են նրան, որպեսզի մարդը չարտագաղթի, տեղում լուծվի նրա զբաղվածության հարցը։ Այո, մենք դա մոտավորապես այդպես ենք պատկերացնում։ Ես հուսով եմ, որ մեր երկրում աճող կապիտալ ծախսերը կտան այդ հնարավորությունը։ Ճանապարհաշինության, բնակարանաշինության, քաղաքաշինության ոլորտներում սպասվող ծրագրերը արտագնա աշխատանքի մեկնող մարդկանց կպահեն Հայաստանում։ Եվ հուսով եմ, որ դա կլինի երկարատև։ Վերջին շրջանում դարձյալ բուրըն քննարկվում է պաշտոնյաների պարգևավճարների հարցը։ Օրինակ հարցադրվում է Արվում. ինչու պետք է նվազագույն աշխատավարձը 68,000 դրամ լինի, իսկ պաշտոնյան որպես պարգևավճար ստանա միլիոներ։ Ինչպես պետք է լուծել այս վեճը։ Ես հիշեցնեմ, որ ընդամենը մի քանի ամիս առաջ նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից բարձրացվեց 68,000։ Այսինքն այնպես չէ, որ մենք այն հատվածում ոչինչ չենք արել եւ հիմա ուղղակի աշխատավարձերի բարձրացումից ենք խոսում։ Պարգևատրումների մասով ես գտնում եմ, որ այո, աշխատավարձերը պետք է աճեն ամբողջ երկրում եւ դրա համար մենք ունենք շատ լավ գործիք։ Դա բազային աշխատավարձն է։ Եվ մենք այս տարի հավանաբար կառաջարկենք փոխել բազային աշխատավարձը, որը կազդի պետական հատվածում աշխատող բոլոր մարդկանց աշխատավարձերի բարձրացման վրա։ Նյութի աղբյուր, Լրագիր AM։Ապրել է պետք, մենք իրավունք չունենք կյանքը կանգնեցնել։ Լրագիր AM-ի զրուցակիցն է Հովհաննես Թումանյանի անվան տեխնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը։ Պարոն Բաբայան, կորոնավիրուսի հետևանքով տնտեսական ու սոցիալական խնդիրներ են առաջացել Հայաստանում։ Ձեր կարծիքով, ինչպես պետք է հաղթահարել այդ խնդիրները։ Ես կարծում եմ, որ այդ ծանրությունը բոլորը պետք է կրեն հավասար, որովհետև ֆորս մաժորային իրավիճակ է, և բոլորը պետք է պատրաստ լինեն զրկանքների, նաև նրանք, ովքեր սովոր են ապրել առանց զրկանքների։ Սա միանշանակ է, որովհետև մենք չենք կարող փորձել պահպանել մեր նախկին կյանքի որակը, տեմպը, ուրիշների հաշվին, հասկանալով, որ մեր շրջապատում բազմաթիվ մարդիկ պարզապես հայտնվելու են աղքատության եզրին։ Ես կարող եմ նաև մեր ոլորտի մասին ասել, շատ ու շատ անկախ արվեստագետներ այսօր կանգնել են շատ ծանր վիճակի առաջ։ Ես գիտեմ, որ մշակվում են որոշակի ծրագրեր, բայց ես կարծում եմ, որ մենք միգուցե պետք է համակերպվենք այն մտքի հետ, որ դեռ երկար ենք ապրելու այս վիճակով։ Նկատի ունեմ այս համաճարակի առկայությունը, պետք է փորձենք վերականգնել կյանքը, համապատասխան ձևաչափով փոխելով այն առօրյան, որով հիմնականում ապրում էինք։ Բայց կյանքը պետք է շարունակվի, մենք չենք կարող շարունակական անգործ վիճակում մնալ։ Եվ կարծում եմ, որ խոսքը պետք է վերաբերվի ոչ թե նպաստներին, այլ հնարավորություններին, աշխատանք ստեղծելու։ Այս տեսակետից պետք է մտածել։ Այն, որ կյանքը պետք է շարունակվի, սա միանշանակ է։ Մենք չգիտենք, ինչքան կտևի այս իրավիճակը։ Կարող է 1 տարի տևի, կարող է ավելի տևել։ Այսինքն սովորել ապրել կորոնավիրուսի հետ։ Այո, ապրել պետք է։ Մենք իրավունք չունենք կյանքը կանգնեցնել։ Կյանքը մեզ տրված է, որ ապրենք։ Մենք պետք է փորձենք ապրել այս վիճակում։ Իհարկե, փորձելով շատ բաներով փոխել մեր կենցաղը, հարմարվելով, դիմադրելով, բայց չկանգնեցնելով կյանքը։ Մի գուցե այս վիճակում ավելի հանդուրժող պետք է լինենք իրար հանդեպ, մի քիչ ավելի շատ մտածենք իրար մասին, մշտապես մեղավորներ չփնտրենք։ Գուցե դրա ժամանակը դեռ կգա, բայց կարծում եմ, հիմա ժամանակն է իրար ձեռք մեկնելու և փորձել միասին դուրս գալ այս իրավիճակից։ Իդեպ, երբ խոսում ենք ձեռք մեկնելու մասին, ես նկատի չունեմ միայն մեր շրջապատը, ես կարծում եմ, որ սա համաշխարհային խնդիր է։ Այս համաճարակն ապացուցեց, որ մեր երկրագունդը շատ փխրուն է, անպաշտպան։ Եվ պաշտպանությունը մենք շատ հաճախ փնտրում ենք ոչ թե այնտեղ, որտեղ պետք է փնտրենք։ Մեծ քանակությամբ զինամթերքը, ինչով հպարտանում էին բոլոր երկրներում պաշտպանության նախարարությունները, փաստորեն չկարողացավ պաշտպանել մարդկանց վիրուսից։ Ուրեմն պաշտպանությունը գտնվում է ուրիշտեղ, գտնվում է բնության մոլորակի հետ ներդաշնակ ապրելու մեջ, ոչ թե բնությանը հակադրվելու։ Եվ պետք է փորձել այդ բոլոր խնդիրները լուծել միասին։
Այս վիրուսը ցույց տվեց, որ սահմանները գոյություն չունեն։ Սա նաև որոշակի դաս է մեզ։ Մենք հիմնականում զբաղված ենք նրանով, որ գծում ենք սահմաններ, փորձելով պաշտպանվել։ Այդ սահմանները նեղացան եւ վերջի վերջո հասան մեկ բնակարանի տարածքի չափին։ Ուրեմն սահմաններ գոյություն չունեն եւ կարող ենք միասին ընդունել այն սկզբունքը, որ մենք մարդկությունը մի մեծ ընտանիք է, որի առջև կարող են լինել նույն խնդիրները եւ որոնք կպահանջեն միասնական լուծումներ։ Ես լսեցի, թե ինչպես Եվրամիության նախագահը ներողություն խնդրեց Իտալիայից։ Կարծում եմ, սա ճիշտ է, որովհետև այդ փորձը մեկուսանալ ձեր չմեկնել դժբախտության մեջ հայտնվածին բերեց նրան, որ բոլորը հայտնվեցին նույն փոսում։ Իսկ եթե արձագանքը ի սկզբանե լիներ ակտիվ, միգուցե արդյունքը կլիներ ավելի դրական։ Համենայն դեպս մարդկության հրկությունը ես տեսնում եմ միայն այս ճանապարհով։ Մենք պետք է կարողանանք իրար ձեռք մեկնել, հասկանալ, որ կարող ենք ունենալ տարբեր հայացքներ, տարբեր ազգեր ենք, բայց բոլորս ունենք նույն խնդիրները։ Եթե անդրադառնանք Հայաստանում մեկուսացման կանոնները պահպանելուն, նկատում ենք, որ մարդիկ կարծես հաճախ չեն ուզում նստել տանը, հետևել կանոններին։ Ինչու՞։ Մենք նկատում ենք մարդկանց, ովքեր չեն ուզում պահպանել այդ կանոնները, բայց կան նաև մեծ քանակությամբ մարդիկ, ովքեր փորձում և պահպանում են այդ կանոնները։ Ես կարծում եմ, այստեղ մի քիչ մշակութային կրթության հարց է։ Բոլոր դեպքերում պետք է հասկանանք, որ մենք պատասխանատու ենք և մեր, և մեր շրջապատի համար։ Եվ այդ վերաբերմունքը սեփական կյանքի հանդեպ կյանքի տիրոջ վերաբերմունք չէ։ Մեզ այս կյանքը տրված է պատասխանատվության համար, այլ ոչ թե հենց այնպես, ինչպես շատ հաճախ ընդունված է ասել Հայաստանում՝ յոլա տանելու համար։ Կյանքը յոլա տանելու համար չէ, ապրելու համար է։ Ապրել ամեն գնով և փորձել այս կյանքը դարձնել ավելի լավը։ Այ հենց այդ գիտակցությունը մենք ունենանք։ Իսկ այդ գիտակցությունը չի գալիս միայն առաջադեմ տնտեսությունով կամ նույնիսկ գիտությունով, այլ գալիս է կյանքի հանդեպ խորը հասկացողությամբ, սեփական անձը այս կյանքում գիտակցելով։ Մշակույթը շատ կարևոր է այստեղ, մշակույթի հանդեպ վերաբերմունքը որպես ժամանց, ես կարծում եմ, շատ սխալ մոտեցում է, և այն իր հետևանքներ ունեցավ ի վերջո։ Մշակույթը դա մեր խնդիրների գիտակցումն է, հանուն ինչի ենք եկել այս աշխարհ, ինչ դերակատարում ունենք և ինչով ենք գնալու այստեղից, ինչ հետք ենք թողնելու։ Ես կարծում եմ, որ հանրության որոշակի մասը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում տնվորի հոգեբանությամբ է ապրում։ Եկել եմ ժամանակավոր, կեղտոտեմ, մեկ է գնալու եմ։ Իսկ կյանքը պահանջում է տանտիրոջ վերաբերմունք կամ առնվազն պարկեշտ թյուրի։ Ես հույս ունեմ, որ շատ բաներ փոխվելու են այսուհետև։ Գուցե սա առիթ է, որ մենք գիտակցենք իսկապես, թե իրականում ինչքան անպաշտպան ենք և ինչ անենք, որպես այդ պաշտպանությունը կարողանանք կազմակերպել։ Մեն մենակ դա չի ստացվի, երբեք, դա չի ստացվի նույնիսկ որևէ ազգի, պետության, անգամ պետությունների դաշինքի սահմաներում։ Սա համամոլորակային պրոբլեմ է։ Ես չեմ ասում, որ ամեն մարդ պետք է գիտակցի, բայց այն մարդիկ, ովքեր իրենց վրա պատասխանատվություն են վերցնում, որոշելու սեփական ժողովրդի ու հանրության կյանքը, այդ գիտակցումը պետք է ունենան և կարողանան իրար հետ համագործակցել։ Նյութի աղբյուր, լրագիր, AM